Մենք սկսել ենք քիչ ժպտանալ, մենք սկսել ենք մարդկանց քիչ գովանալ, մենք մարդկանց առաջի հերթին որ տեսնում ենք, իր նեգատիվն ենք տեսնում, հետո որ այդ մարդուն գովում են, ասում դե լավ է, տակը հաստատ մի բան կա։ Այս ամեն ինչը բերելու է նրան, որ մենք պառավելու ենք, պրծնենք։ Այս նեգատիվով ամբողջ օրը ապրել, հնարավոր է, իրականում դժվար է։ Ես ակնկալում եմ, որ կարող են հարց ասել, ձենը տակ տեղից անգամ։ Ես շփվում եմ ռեգուլարին բարեկամներս, ես, բոլորս վերջը, յուրաքանչյուրը առնչվում է դրան։ Այդ իսկ պատճառով մենք իրականում տրամադրություն պետք է փոխենք։ Եվ այդ տրամադրություն փոխելը մեկով չի լինի։ Յուրաքանչյուրս մեր մեջ ռևիզիա պետք է անենք։ Հենց փղի անեկդոտը մի անգամ պատմել եմ, չգիտեմ, հիշում եք թե չէ, որպեսզի չկրկնվի։ Հա? Հիշում եք։ Մեկը փիղ ավաճառում, ինչ արժի, ասում $1 միլիոն, ասում այդ ինչի $1 միլիոն, ասում անգլերեն գիտի, 3 լեզու գիտի, հայատը կարտոշկանա վիճարում, տունը պիլիսոս անում, ես անում, են անում, վերջ ես մեկը առնում այդ $1 միլիոն փիղը, որը ժամանակ անց գնորդը հանդիպում է վաճառում, ասում լսի, փիղըդ ոչ ասում է լեզուներ գիտի, ոչ կարտոշկայի հետ գիտի ինչ անի, ոչ է տունն է հավաքչավականում, եթե մի գնորդ գտնես մի 500,000-ով վաճառում, ասում ուրախ կլինեմ, լսի ասում եղբայր, դու տենց տրամադրությամբ այդ փիղը չես վաճառում։